Արցախում ռուսական խաղապահ զորակազմը մարտական պատրաստության պլանային պարապմունքներ է անցկացնում։ Ստեփանակերտ զորավարժանում զինծառայողներն ուսումնական խնդիրներ են կատարել։ Գրակային պատրաստության պարապմունքների ընթացքում զինծառայողները ինքնաձիգներից, գնդացիրներից և դիպուկահար հրացաններից կրակել են տարբեր թիրախների վրա։ Չնայած դիտորդական դիրքերում ռուս խաղապահների շուրջօրյա հերթապահությանը, զորախմբի հրամանատարությունը պլանավորել է մարտական պատրաստության հիմնական տեսակների պարապմունքներ։ Այս փուլում ներգրաված է շուրջ 200 ռուս զինծառայող։ Խաղապահ առաքելության շրջանակում ռուս զինծառայողները շարունակում են ուղեկցել Հայաստանից Արցախ ժամանող ավտոբուսներին։ Հերթական շարասյունն Արցախ է տեղափոխել 114 փախստականի։ Ընդհանուր առմամբ նոյեմբերի կեսից մինչև այսօր հայրենիք են վերադարձել 50,000-ից ավելի արցախցիներ։ Շարունակվում է նաև որոնողափրկարարական աշխատանքները մարտական գործողությունների վայրերում իրականացված աշխատանքների ընթացքում Մեխակավանի հատվածում հայտնաբերվել է 1 զինծառայողի մարմին։ Այսօր որոնումներ չեն իրականացվելու։ Նանե Մանուկյան, ժամը լիատվական։